Ուների ձայները վտանգավոր է Ազարով արված հանդերցանքի հետ կապված խնդիր ուներ վտանգավոր է արված դարպաս ցավալի է ինչ կոս շարունակենք հանդիպումը արված ահա հիմա կասեմ ինչ տեղի ունեցավ Արման Հովանեսյան արված մի մեր կատի արված ֆանտաստիկ էր ուղակի տեսեք Արման Հովանեսյանն այստեղ շրջանցեց եւ Կովալենկոն եւ Ազարովին արվածեց մի մեր կատին հրաշքով հեռացրեց եւ այստեղ ուղակի գծի վրայից հեռացրեց գնդակը գծի անգամ այստեղի շատ ավելի լավ Կերևա երեխաների պես շրջանցեց Արման Հովանեսյանը մրցակիցներին չկար խաղից դուրս վիճակ եւ ընդամենը պետք էր հարց բայց տաղանդը ոչ միտեղ չի կորչում Ազարով փոխանցում դեպի Տուգանային հրապարակ Պայրելի Ազարով արված մոտական ոչ Գրուչկովին թույլ չեն տա վերադառնալ առայժմ փոխանցում Տուգանային հրապարակ Արված գոլ գոլ ինչ գոլ եղինակ է դառնում Սերով Գրիգորյանը անգամ ամենահաս Վալերիովի մեր կատին բրկել չկարողացավ սա ուղակի Փառահեղ գոլ էր ուղակի փառահեղ Ինչ գոլ էր սա վայելենք բարեկամներ կրկնապատկերը մեզ շատ արագ Հետևեց փոխացում այնտեղ կար իդեպ նաև գուցե կարոնների խախտում Շքեղ էր ուղակի Շքեղություն Այս պահի դրությամբ Փյունիկը Արված զարպասի Արտյոմ Ավանեսյանը գնդակ թողարկում է Տուգանային հրապարակ եւ այստեղ Դենիկ Հովանեսյանն ուղարկում է Տուգանային հրապարակ, որը առաջին կեսում փոխարինվեց վնասվածքի պատճառով, արված բարձրանել Դենիկ Հովանեսյանը Դեդեչկո Դեդեչկո արված բարձր ավելի անաջող փոխանցում երևի թե դժվար էր կատարել այս դրվագում Տատարկով շրջանցում է Կոբյալկո Կոբյալկո դրաման է չկա խավից դուրս վիճակ Կոբյալկո կարելի հիմա լուծել ամեն ինչ Կոբյալկո մետրանոցներ որսալու վարպետ է այո վիմերկատի դեպի Տուգանային հրապարակ իհարկե Ազարով